Պատահական չէ, որ Թրամփը դեռ կարծեմ մինչ իշխանությունը ստանձնելը արդեն իսկ հայտարարեց, որ ինքը ակնածանքով է վերաբերում Թուրքիայի նախագահին եւ Թուրքիայի գործողություններին տարածաշրջանում։ Եւ այստեղ մենք պետք է դիտարկենք Ադրբեջանի գործոնը Իրանի հետ կապված ապագա զարգացումների համատեքստում, իսկ Ադրբեջանի գործոնը Իմիջիայլոց ակտիվ պրոցես է իրան կարող է շատ ազդեցիկ լինել եւ օգտակար լինել, ուստի այս իրավիճակում կողմնորոշվելը շատ կարեւոր է։ Ի վերջո նաեւ պետք է տեսնենք, եթե Իրանում իրավիճակը ապակայունանա, տեսնենք թե ով է իշխանության գալու այնտեղ, որտեղ դրանից կախված կլինի նաև Հայաստանի հեռանկարը, օրինակ այդ դեպքում արտաքին աշխարհի հետ հնարավոր կլինի կապվել Իրանի միջոցով, եթե այնտեղ Հայաստանի համար նպաստավոր նոր կառավարման համակարգ եւ կառավարող վերնախավ գայ իշխանության։